Հայկական զինուժի պայմանագրային 5 զինծառայողները ձնահյուսի տակ են մնացել Սիսիանի մոտակա լեռնային տեղանքում։ Զինծառայողները իջնում էին դիրքերից, երբ սարից ահռելի ձնակտոր է պոկվել, շարժվել նրանց ուղությամբ, քշել դեպի ձորն ու ծածկել։ Մեքենա ես բավական կապչունի, եթե մեքենա չի գնում, իրանք ոտքով են գնում գալիս։ 4-ին գտել են ահազանգից անմիջապես հետո սկսված որոնողական աշխատանքների արդյունքում, նրանց առողջական վիճակը գնահատվում է նորմալ։ Միջադեպի վայրում որոնումները շարունակվել են 5-րդ զինծառայողին գտնելու նպատակով, օրվա 2-րդ կեսին հայտնի դարձավ, որ փրկարարները գտել են նրա դին։ Մահացած զինծառայողը 23-ամյա Հայկ Քարամյանն է, Սիսիանի թանա Հատ գյուղից, համայնքապետի տեղեկություններով օրինակելի զինվոր էր։ 3-րդ տարին է ծառայում, հա, բանակալա վերջացրել է, եկել է պայմանագրային զինծառայող ամրի, տասար տղա, չամուսնացած, հայր, մայր, երկու քույր, պապի, տատի։ 10 օր առաջ նման միջադեպ էր պատահել Գեղարքունիքում, 911 ծառայությունն ահազանգ էր ստացել, որ կախական յուղի մոտակայքում պայմանագրային զինծառայողը մնացել է ձնահյուսի տակ։ Փրկարարները որոնել և գտել էին նրա դին։ Անի Ավետյան, ժամը լրատվական։